Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահները համաձայնել են հավելյալ քայլեր ձեռնարկել շփման գծում լարվածությունը թույլատնելու համար։ Այսօր Ժնևում կայացած հանդիպումից հետո հայտարարեցին Մինսկի խմբի համանախագահներն ու երկու երկրների արտգործնախարարները։ Միջնորդները պնդում են, ավելի քան 1.5 տարվա ընդմիջումից հետո նախագահների առաջին հանդիպումն անցել է կառուցողական մթնոլորտում։ Կողմերը պայմանավորվել են ակտիվացնել կարգավորման գործընթացը։ Պաշտոնական հաղորդագրությունն այլ մանրամասներ չի ներկայացնում։ Հայաստանի նախագահը մինչդեռ շուրջ 1 ժամ շարունակված բանակցություններից հետո հանդիպելով շվեցարահայ համայնքին պնդել է. Ալիևը ևս խորապես շահագրգռված է, որ սահմանին զոհեր չարձանագրվեն։ Որևէ կոնկրետ պայմանավորվածություն, ինչպես ասած, չունենք քննել լուսման տարբերակների մասին, բայց պայմանավորվել են, որպեսզի միջոցներ ձեռնարկենք լարվածությունը էլ ավելի թուլացնելու, որպեսզի առաջնագծում մենք չունենանք զոհեր։ Դասեմ եւ Ադրբեջանի նախագահը եւ ես դրանով խորապես շահագրգռված եմ։ Դա Աստված, որ միշտ այդպես կարծում, այլ է շահավետ հասկանում խնդրի բարդությունը։ Բնական է, ես էլ եմ հասկանում խնդրի բարդությունը, բայց պրոբլեմը այնպիսին է, որ հեշտ լուծում երբեք չի լինելու։ Ալիև Սարգսյան երկար սպասված բանակցությունները մեկնարկեցին կեսօրն անց։ Նախընդլայնված կազմով համանախագահների ու երկու երկրների արտգործնախարարների մասնակցությամբ հետո արդեն Սերժ Սարգսյանն ու Իլհամ Ալիևը հանդիպումը շարունակեցին դեմարդեմ ձևաչափով։ Ադրբեջանական կողմն այս պահի դրությամբ դեռ մանրամասներ չի հաղորդում։ Հայաստանի նախագահը, սակայն, վերստին հայտարարել է. Ղարաբաղը պետք է լինի Ադրբեջանից դուրս։ Մի հարցում եմ ուզում եմ, որպեսզի բոլորը վստահենք, որ մեզ համար չկա լուծում, որը կարող է ինչ-որ կերպ խաթարել Ղարաբաղի անվտանգությունը։ Մեզ համար միակ լուծումը այն է, որ Ղարաբաղը լինի Ադրբեջանից դուրս։ Երբեք որևէ հայ ղեկավար չի կարող ընդունել այդպիսի որոշում և իրականացնել։ Փորձագետները փաստում են բանակցություններից հետո տարածված պաշտոնական հաղորդագրությունում ու նախագահ Սերժ Սարգսյանի խոսքում որևէ վարձ չկա նախորդ հանդիպումներում ձեռքբերված պայմանավորվածություններն իրագործելու մասին։ Ալիևը ևս մեկ անգամ հուշում է, որ իր համար ոչ մի պայմանավորվածություն չի կարող լինել, ասում է Արմեն Գրիգորյանը։ Կարծես թե կողմերը զրույց են նորից սկսում ինչ-որ հարցերի շուրջ պայմանավորվելը, եւ այս առումով ցույց է տալիս, որ ոչ կողմերը, հա, հակամարտող կողմերը, ոչ էլ իհարկե Մինսկի խումբը, որոնց հնարավորություն չունեն գոնե մինիմալ պայմանավորվածությունները պահեն, եթե իրենք չեն կարողանում նույնիսկ փոքր պայմանավորվածությունները պահել, ապա հարցականի տակադրում նաեւ ավելի լայն խաղություն կառուցելու իրենց հնարավորությունները։ Անցած տարվա ապրիլյան քառորյա պատերազմից հետո Վիեննայում և Սանկտպետերբուրգում կայացած հանդիպումներում կողմերը պայմանավորվել էին սահմանային միջադեպերը հետաքննելու մեխանիզմներ մշակել և ընդլայնել ԵԱԿ նախագահի անձնական ներկայացուցիչ լիազորությունները։ Ավելին, ամիսներ շարունակ հայկական կողմն ամենաբարձր մակարդակով հայտարարում էր, թե բանակցությունները չեն վերսկսվի, քանի դեռ այդ պայմանավորվածությունները կյանքի չեն կոչվել։ Որպեսզի սկսվեն այդ բանակցությունները, անհրաժեշտ է, որպեսզի նախ համանախագահները վստահության որոշակի միջոցառումներ անցկացնեն, հաջորդ անհրաժեշտ է, որ նրանք հանձնառություն ստանձնեն, որ այդ վստահության միջոցառումները, հետաքննության մեխանիզմները տեսնելուց հետո նրանք հասցեական հայտարարություններ կանեն, թե ով խախտեց ուրեմն հրադադարի պայմանագիրը, և երրորդ, մենք երաշխիքներ պետք է ունենանք, որ այլևս այսպիսի խախտումներ չեն լինելու։ Հակառակ պարագայում անիմաստ են բանակցությունները։ Մենք բանակցություններ սկսենք այնտեղ, զինվորականները այստեղ պատերազմ։
Այսօր նախկին պայմանավորությունների մասին միայն պաշտոնական Ստեփանակերտն է հայտարարել։ Դրանց իրագործումը համարելով բանակցային գործընթացի առաջմղման հիմքերից մեկը Ղարաբաղի արտգործնախարարությունը պնդել է։ Կարծում են Ադրբեջանը Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացում իրական առաջընթաց ձեռք բերելու ճանապարհին եւս մեկ քայլ պետք է դառնա լիարժեք ձևաչափով բանակցությունների վերականգնումը։ Դրա բոլոր փուլերին Արցախի Հանրապետության անմիջական մասնակցությամբ